Մոտիկ ընկերը, տղան, ինչ որ իրանք են որոշում մեր խոճ ճակատագիրը, կպտի թե չկպտի 55 քաշ, 55 կիլո է 54, ինչի չպտի կպտնի։ Ես հիմա այդ ակցիայով եկել եմ այստեղ, որպեսզի իմանամ պատճառը, ինչի պետք է իմ երեխան, որը բանակ է զորակոչում 3 ամիս հետո, եւ ես պետք է ցույց տամ անպայման մեդալները, սա կեսն եմ ես վերել, սա կեսն եմ վերել։ Նայեք առաջի տեղ, բոլորը առաջի տեղ, բոլորը կեսն հեսա։ Իսկ իմ տղան ինչի չպետք է մասնակցի, որովհետև գնում են գեներալ Մանվել Գրիգորյանի հետքերով, հերիքի, որ մեր գումարով գնացին Եվրոպա, ես եմ գումարը վճարել, բանկերից փողենք վերցրել, հազարավոր եվրոներ ուղարկել են Եվրոպա մրցումների, իսկ իրանք ընդ որում ստացել են այդ գումարը պետությունից։ Ուրեմն այսօր, այսօրվա մենամարտերի հասկանալի չի ինչ, այստեղ պետք է գրված լինի կանոնակարգ, գրված է Հայաստանի Թեքվոնդոյի Ֆեդերացիայի ընտրական մրցաշարը 2018, ծրագրված է Վարդան Ղարամանյանի կողմից, ով հանդիսանում է Հայաստանի Թեքվոնդոյի Ֆեդերացիայի փոխնախագահը, ով իրավասու չէր ստորել, պետք է ստորել Կարեն Գրիգորյանը, նախկին Նեժմյատնի քաղաքապետ, հաստատեր սա, և այստեղ հստակ տալիս է, որ այն երեխաները, ովքեր որ 8 ամիս առաջ, հունվար ամսին, Հայաստանի երիտասարդների կամ մեծերի առաջության տեղ չեն գրավել, իրավունք չունեն մասնակցեն այսօրվա լրիվ ուրիշ կատեգորիայի, այսինքն 16-ից 21 տարեկանների առաջությանը, որովհետև այսօրվա մենամարտի հաղթողները պետք է մասնակցեն Եվրոպայի 16-ից 21 տարեկանների, որը լրիվ ուրիշ կատեգորիա է։ Հիմա այստեղ հստակ ասում է, մենք եկել ենք մեր ծնողներով, մեր երեխաներով, իմ մարզիկներն են նաև, և նաև Արցախի Թեքվոնդոյի Ֆեդերացիայի նախագահն եմ, հավանական ակումբի նախագահն եմ, և մեր Արցախի մարզիկներից չենք բերել մի քանի մարզիկի այս թղթի պատճառը, որտեղ արգելված է։ Ես պարզ ասում եմ, ծնողների ոչ թե մարզիկների գալը կապում է, այլ ոչ թե ծնողների, որտեղ մենք մարզական կազմակերպություն ենք։ Մարզիկներ չեն գալու։ Մարզիկների հայտերը ներկայացնելուց հետո իրենց մարզիչներին ներկայացվել է կանոնադրությունը, որտեղ արգելված է, և որի մեջ հստակ գրված է, որ ընտրական մրցաշարը սա ընտրություններ անելու համար է, ընտրելու համար է, ոչ թե որոշում կայացնելով։ Ներողություն, իսկ կան մարզիկներ, որոնք, որ ասենք, չունեն այդ իրավունքը, սակայն մասնակցելու են։ Հիմա կոնկրետ հենց ում որ թույլատրում ենք, իրանց մասին է խոսքը։ Իսկ նրանցից բացի, որ այսինքն այս տարի իրանք ոչ մի մրցույթում չեն հաղթել, ոչ մի… Ես ձեզ ասեմ, այդ գիտեմ ում մասին եք դուք ասում, ինքը հանդիսանում է Եվրոպայի փող չեմպիոն, մենք Եվրոպայի փող չեմպիոններ չունենք, վնասվածքի պատճառով բաց է թողել Հայաստանի առաջնությունը, այնուհետև մասնակցել է հատուկ նորից կազմակերպված ընտրական մրցաշարին, Հայաստանը ներկայացրել է օլիմպիական վարկանիշային մրցաշարում, իմիջայլոց իրախություն բոլորիդ ասեմ, որ մենք օլիմպիական ռեյտինգ ունենք մեր աշխատանքի շնորհիվ, և մեր մեկ մարզիկը արդեն գտնվում է Բուենոս Այրեսում, և ամսի 11-ին մասնակցելու է այդ մրցաշարին։ Ահա, մեդալակիր եղել է, ինքը մեկ գիտեք, վերջի Հայաստանի առաջնությունն է։ Ռոման Հայրապետովը մեդալակիր է, Ռոման Հայրապետովին նոր պատասխանեց, ինչի համար են դուրսալ։ Ասեմ, Ռոման Հայրապետովը չի մասնակցել ընդհանրապես մրցաշարի 2018 թվականին։ Դուք տեղյակ եք, թե տեղյակ չեք դրա։ Տեղյակ եմ, ոչ թե։ Լավ, հիմա Ռոման Հայրապետովը մեդալակիր չի, բայց մասնակցում է, սակայն այդ մարդը որդուն, մեր իմ սանին թույլ չեն տալիս մասին։ Հիմա դուք ճանոթեք սրան, ասում եք այո։ Հիմա դուք միջև հիմա խիչ եք ասում, այս երեխան ինչու թույլ չեք տալի մասնակցել։ Բայց դուք միջև հիմա ինչի՞ մի հատ չեք գալիս։ Սա 3 հատ է մաձեր կայքում։ Սա 3 հատ է։ 3 հատ մի ամիս առաջ արդեն գրանցում է դարակիրները։ Բացեք Facebook-յան էջը նայեք։ Ես լավ նայել եմ, մի ամիս առաջ։ Սա 3 հատ է կայքում եղել է։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ 3 հատ է։ Այսինքն դուք չեք իմանա, որ մենակ մեդալակիրները պիտի կպնեն։ Մենք այդ հարցում էլ այստեղ ենք։ Չէ, չեք իմացել, դուք նոր եք իմացել։ Ես նույնց եմ կրկնում։ Ես ձեզ հարց եմ տալի պատասխան։ Այո, մենք իմացել ենք, որ դուք չեք տալիս։ 10 առաջ, եւ ասել եք ենք հիմա եք դրագում։ Ահա հիմա եմ մտածում, այս հարցը լուծել ենք։ Լուծել ենք, դիմել ենք, իրանք ասեն այո, տենց է, այս է տեղը։ Բայց տենց է օրենքով, տենց է։ Այսինքն մետալակիրները պիտի մասնակցեն ընտրական մրցաշարի հարթեր։ Այսինքն դուք հավամիտ եք, որ դա անարդար բան է լինում։ Սա անարդարություն չի։ Օլիմպիական ֆեդերացիան, չէ՞։ Այո։ Մենք չենք կարա գրենք պաշտպանության նախարարին։ Մենք գրում ենք սպորտի նախարարին, հիմքեր ենք ներկայացնում մարզիկի անցած ու միջազգային, հա, մինչև այդ ունեցած, այսինքն հիմքեր ենք ներկայացնում, սպորտի նախարարը դրա հիման վրա դիմում է պաշտպանության նախարարին, պաշտպանության նախարարը որոշում է տալիս։ Մենք պաշտպանության նախարարին դիմելու իրավունք չունենք, մենք մաքսիմում կարող դիմենք սպորտի նախարարին։ Բայց ընդհանրապես գրվել է, թե չէ, բան։ Ինչ, որ
Եթե եւ ասեմ, եւ եւ իմաց չեք ուղարկել դուք պետք է ուղարկեք։ Այն մարզիկները, ովքեր եթե ձեր մարզիկն է, դուք պարտավոր եք։ Ես ուղիղ ես պատասխանում եմ։ Ես պատասխանում եմ։ Ես պատասխանում եմ։ Տեսնում եք, աշխարհների մի ռոպենք է Վարդանյան, պարոն Վարդանյան։ Նարեկի հարցը, մարզիկը սպորտսմենը, սպորտսմենը կառավարության որոշումով ստանում է տարեկանը։ Այո, այսինքն այդ ժամանակ ինքը սպորտի մեջ է գտնվում։ Ինքը մարզիկը չի ստանում։ Անպատասխան հենց հիմա բացում պետք է բանակը։ Մենք բանակից մարդ բերելու իրավունք չունենք։ Այո ջան, քեզ տիպերա քո մայրը կհաշվի կտա։ Ոչ մեկը չի տիպերա։ Նարեկ տիպերան նման։ Լսեցիք պարոն Վարդան։ Ինչ լսեցիք երեխուն, բերելեք տհամաչացմեք ինձ ասել լսեցիք։ Ոք էսի չեմ ուզում ես ցույց տամ, այդտեղ մի քիչ բանակից հետ կա։ Բարև ցույց տամ։ Դե ցույց եմ տալի, նկարեք։ Որ ես տիպելեմ կմնեմ։ Նկարեք դա։ Ասեմ Ես կանչա, ես պալապեմ, որ մաստակցեն Հայաստանի առաջնության հնգակի չեմպիոնան, ազգիցս անգան, որովհետև չեն կանչա, ինձ ֆեդերացիան թուղթ չի գրել, որ ես գամ պալապեմ, նախարարության, զինվորեմ, ես հավաքականի մարզիկ եմ, ինձ չեն կանչա, միքը սպորտմենների փողը կերել են, ազգիցս անգամ աճող սերունդնեք չանի, Հայդինյան Սուրեն, հնգակի չեմպիոն, Եվրոպաներ կպած, աշխարհի առաջնությունն կպած, ասենք պարապել եմ իմ ուժերով, կրտնաջան պարապել եմ, աշխատել եմ, այսօրվա դրությամբ ես քի պատի բանակ ծառեմ, ինչի համար ծառայելու ծառայեցի, այս ուզում եմ գամ պարապեմ, ինչով պարապեմ, կտրվեմ, հա սպորտով չկա կտրվեմ, սպորտից կտրվեմ, որ սաղ կյանքս պարապելու, ինչի համար կտրվեմ, ում համար կտրվեմ, որ լիքը անարժաններ ուրախանան, որ ասենք իմ հաշվին ու լիքը աճող սերունդների փողերը ուտում են, հա լիքը աճող սերունդների փողերը, այսքան սաղի աղբերների փողերը ուտում են, հա ի՞նչ է գտնում, բայց Եվրոպան անց է դարձնում, հիմա մենք ուզում ենք մեծերի այն տարիքի մեջ ով մտնում է մեդալակիրների եւ երիտասարդների մեդալակիրների մեջ ընտրենք ով է գնում Եվրոպայի առաջնությունը անդամը, այ հիմա պաշտոնապես հայտարարվեց Արցախի ֆեդերացիայի նախագահ որպես հայաստանի քաղաքացի, այլևս Մամվել Գրիգորյան կլինի, Կարեն Գրիգորյան կլինի, ոչ մեկ չի կարող ստիպել, որովհետև մի բան որ արվի իրանց բոլով, եթե ասում եմ ձեզ, կներկայացնեմ բոլոր փաստերը, վերջի երկու համաժողովը 8 տարվա մեջ հրավիրվել են, առաջինը երկրաբար կամավորների շենքում Երևան քաղաքում 2012 թվականին ընտրվել է ֆեդերացիայի նախագահ Մամվել Գրիգորյանի տեղակալը Խաչիկ Ասրյանը, 2014 թվականին ընտրվել է ֆեդերացիայի նախագահ Կարեն Գրիգորյանը, համաժողովը հրավիրել է Էջմիածին երկրաբարի շենքում, ներկային գտնվել մեծականակ Մամվել Գրիգորյանի համախո երկրաբաներ եւ ընդամենը մի խումբ թեկվանդոիստներ, ու արդեն 8 տարի է համաժողով են հրավիրում, ասում են դու անդամ ես, դու անդամ չես, դու կարաս գաս, դու կարաս չգաս, եւ մենք էլ չենք կարող մտնել երկրաբարի շենք, ասենք մենք անդամ ենք, հիմա դե պաշտոնապես տեղեկացնում եմ, որպես հայ քաղաքացի մենք հարցում ենք կատարել պետական ռեգիստր եւ ունենք բոլոր փաստաթղթերը, որտեղ հստակ կա եթե աղել համաժողով ընտրվել է խորհուրդ թե չի ընտրվել խորհրդի կազմ, խորհուրդ չի ընտրվել 8 տարի, այս մրցույթը մրցաշարը պետքա որոշել խորհուրդը, ֆեդերացիայի Հայաստանի թեկվոնդոյի ֆեդերացիայի նախագահությունը, նախագահության խորհուրդը, գործկոմ ինչպես ասում է, չկա նման բան, դուք նոր լսեցիք որ ասում է Մամվելը ստիպեց քեզ խորհրդի անդամ դրեց, այսինքն Մամվելը ասում որը ոնց պետք է ալնի, ուրեմն երբ որ մեզ գումարը տալիս են այդ հատկացնում են, ասենք տարեկան բյուջեով ինչքան պետք է օգնել, խոսքը օրինակ մեզ տալիս են 3.5 միլիոն դրամ, այսինչ միջոցառմանը բաժանում ենք, ստացնում որ թիմը 10 հոգի է, բայց պետք է գնա գումարը բավարարում է 5 հոգու, հիմա 8 հատ չեմպիոն կա, չէ՞, Հայաստանի, ո՞ր մեկը գնա, ո՞ր 5-ը, ասեք մարդը չգալի, ասում է ես նպատակ, որտեղ վերջ-վերջո մարզի չգալի, սա հաշվետվություն է տալիս սպորտային, ինչի է բերել մեդալը, ինչի չեն բերել մեդալը, չէ՞, ինքը պատասխանատվություն է տրում, գալի ասում է ես որ գտնեմ որ այս 4 կամ ես 5 հաշը կարամ գնա, լավ, ուրեմն այս 5 հաշը գնում են,
5 քաշի համար արդեն նախատեսած գումար որ բավարարում է բանեկանում, բայց այն մնացած 3 քաշը մենք ասում ենք, այ ժողովուրդ ջան, ուզում եք գնաք, ինչքան թիմը մեծ էլ, այնքան մեր օգուտն ար, մարդը գնան մասնակցել, կարա հովանավորներ ճարեք, հովանավորների հաշվին գնաք։ Գիտեք, ես կոնկրետ այս ընտրական փուլի մասին նման կարծիք հայտնեմ, խոսքը գնում է երեխաների, բազմաթիվ երեխաների ճակատագրերի մասին, մենք նպատակ չենք հետը, ես նպատակ չեմ հետապնդում, որ չանցկացվի, դա չի իմ նպատակը, իմ նպատակը նա էր այսօրվա հիմնական, որպես այն երեխաներին թույլ չէին տալիս մասնակցի, մասնակցեն, չէ որ այդ երեխաները անկախ իրենց 8 ամիս առաջ տված արդյունքից, 8 ամիս հետո իրավունք ունեն կրկին մրցակցելու, և մենք հասանք մեր նպատակին այսօրվա, որպես որովհետև եթե չեն լրագրողների լուսաբանումը, նրանք չէին մասնակցելու, ըստ ֆեդերացիայի կայքիչում տեղադրված այդ թղթի, միակ ելքը օրինական դաշտով, ճիշտ արդար ճանապարով, պետք է օրինակ այս տարի նոյեմբերի 4-ին լրանում է 4 տարի ժամկետը, որ Հայաստանի թեկվանդոյի ֆեդերացիան ընտրել է ֆեդերացիայի նախագահ Կարեն Գրիգորյանի խորհրդի անդամներ եւ այլն եւ այլն, պետք է արտահերթ կամ հերթական նիստը հրավիրվի մինչեւ նոյեմբերի 4-ը, եւ բոլոր թեկվանդոյի աշխարհի մարդիկ, ովքեր գումա ունեն, մասնակից են, անդամ են, գան, ներկա գտնվեն եւ քվեարկեն, ընտրեն այն նախագահինով լեգիտիմ կլինի, ոչ թե երկրապայի շենքում հրավիրված համաժողովին, որ մի խումբ թեկվանդոյիստներ են, մեծամասնությունը երկրապահ կամավորական, մենք ես խնդրի չունեմ, ցանկացած մարդ կարող է ներկա գտնել, բայց չէ որ ֆեդերացիայի անդամները պետք է ընտրեն իրենց ֆեդերացիայի ղեկավար կազմը, այս է խնդիրը, 8 տարի մենք այսօր չենք կարողացել ընտրենք, մենք ընտրենք, ես ունեմ բոլոր ձայնագրությունները, նույնիսկ կայքում կա դրված, թե ինչպես է երկրապահի շենքում անցկացում համաժողովը, իջմիածնիկ երկրապահի շենքում, որտեղ նստած է Մամել Գրիգորյանը, Սենան Սարոյանը, Գևորգ Դանելյանը, Վարդան Ղարամյանը, որոշացում դա կտեսնեք, մեծամասնությունը երկրապահ կառավարական անդամներ են, և ընտրում են ֆեդերացիայի նախագահ և ղեկավար կազմ, Վամեր են փառապանց 5 տղաները, որոնք այսօր լումա ունեն, այսօր լուրջ պաշտոններ են զբաղեցնում պետաիրավական համակարգում, չէ՞ որ նրանք նույնպես ֆեդերացիայի անդամ են, ինչու՞ մի սպորտսմենները մեր հավաքականի անդամները ինչու պետք է չգան չընտրեն, չէ՞ որ առաջին պետք է չափած սպորտսմենները մեր գան ներկա գտնվեն ընտրեն, այ դա է արդարությունը, չէ՞ որ սահմանական կազմակերպությունը պետք է գործի միայն օրենքի շրջանակներում, սա է մեր պահանջը։